Հլթևս զգացեք 20 պարապունքը, էրոին բրուսա ենք սովորցնում, ուժե կարմը թեթև իշնի։ Հլը ինչ խորնա իշնում, լրի վակուլայա։ Աղբոր ոտերն ենք մաշսնում, բիցեպս անում, հլը թևերը ոնց աստծե։ Բակոն բիցեպստերն ա լծում ձեր ասաց, հլը ստե չորձոքով բիցեպս են անում։ Ենցավ սպահաններից կաշում գդի աղջկա կոսերա, աղպերս պրոտեին նախարդում ձերասած պրատեինը, եկավ երջանիք հլը չգիտի ոնց եմ տանջելու, մարջ պարապողը բիցեպս անում, աղպերս տստած դոշերն անում, հլը ինչ պրջոտ ոտեր ունի ռուս աղջկեքը շատ են սիրում, Սամուելը կապիշոնակը տրամադրվում ա, վայ Սամո, Սամո, ինչքան քաշկա սաղ լցրելը ես ձողի վրեն, տունը շաղոր մեկ էի սարքե, բերել եմ զալում, սատկստում եմ, մեջքն էլի լենց սնում, հլը ջոգեք, տղեքը տրիցեպս են անում, երագլուխ մկանը, էրոն մտել եմ մեծ պուշկեքը աղջկեքին ագրում, հլը ինչ արագա պրեսը անում, իսկ արոն տրապեցի անում, հլը տատուները, ծանոթացեք տրեներ անդոյի հետ ժպիտը, տղեքը պարապունքից եմ բամբասում, ֆոլովերին նոր ինստագրամից ձեռբեր մինուս 16,000 դրամ զեղչ, նարեկը կրծքերի վերևն ա մարզում, պրեսը անում ներքևի զոնան։